Դրո սաղ ասեցիր, թե տարածաշրջանում ինչ լարվածություն է, Իրանը պատերազմի մեջ է Իսրայելի ու Միացյալ Նահանգների հետ, ոնց է սաղ աշխարհ խառնվել, բայց չես ասում, որ մեր ղեկավարության հեչ վեճն էլ չի, որ մերոնք վարչապետ, ազգային ժողովի նախագահ, տո էլ պաշտպանության նախարար, արտաքին գործերի նախարար, մի հատ էլ Սասուն երկրապահիկ իրար հետ վայելում են ավտոբուսով, քեֆ, ուրախություն, կուկուռուզ, պերաշկի, իսկի վեճն են նայ ախպեր, դրանից խոսի դու մեր երկրից խոսի, ջանդամը թե պատերազմ չի։ Հայ ջան, այդ անվտանգության խորհրդի նիստերին խո այդ պատերազմի վերաբերյալ հարցը չեք քննարկել։ Դուք քննարկեք հաջորդ ուղղությունը, որ մարզ եք գնալու, ընդ ասենք թե օրինակ սուջուխը քաղցր սուջուխն եք ուտելու, թե ասենք մսային սուջուխն եք, այտենց հարցեր պիտի քննարկվի մեր երկրի անվտանգության։ Այնպիսի հարցեր, որը մեր անվտանգությունից է բխում։